Արտահերթի թե ժողովրակարգը սկսվեց նախորդային քննարկված հարցերի քվեարկությունից, Արա Բաբլոյանը հայտարարեց, որ քվեարկությանը դրվել դատական օրենսգրքում փոփոխությունների նախագիծը, որը նախատեսում է Երևանում ստեղծել մեկ ընդհանուր իրավասության դատարան։ Այս փաթեթը կանոնակարգի 76-րդ հոդվածի համաձայն պետք է ընդունվի պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-րդով։ Սա նշանակում է, որ օրինագծին պետք է կողմ քվեարկեն 63 պատգամավոր։ Հենց սա հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ իրենք դեմ են եւ ովքեր որ դեմ են, ավելի լավ է չմասնակցեն քվեարկությանը։ Կոչին միացավ նաեւ Ծառուկյան Դաշինքի պատգամավոր Գևորգ Պետրոսյանը։ Քվեարկություն։ Ահա թե ինչ ցույց տվեց էլեկտրոնային տախտակը քվեարկությունից հետո։ Նախագիծը չի ընդունվել։ Մեկ րոպե։ Որոշումը ընդունված է։ Հանրապետական Ռուստամ Մահմուդյանը հայտարարեց, որ իր կոճակը չի աշխատում, ինքը կողմ է քվեարկել։ Արա Բաբլոյանն էլ հայտարարեց, որ Արփինե Հովանիսյանը նամակ է գրել, որով կողմ է քվեարկում։ Կանոնակարգի փոփոխություններից հետո գործողման մեջ գտնվող падգամավորները կարող են նամակով հաստատել իրենց քվեարկությունը։ Այսինքն 61 կողմ ձայն կար, գումարած Ռուստամ Մահմուդյանի եւ Արփինե Հովանիսյանի ձայները ստացվում է 63, ճիշտ այնքան, որքան անհրաժեշտ էր օրինագիծ ընդունելու համար։ Արարատ Միրզոյանը ընդունեց, Ռուստամ Մահմուդյանի ընտրակոճակը չի աշխատում, բայց նկատեց, որ Ծառուկյան Դաշինքի պատգամավոր Նապոլեոն Ազիզյանը պատահաբար է կողմ քվեարկել։ Սա ակնհայտ ապօրինություն է, չի կարելի ես բան անել։ Ո՞րից է մեկը, չի հայտարարել, որ ինքը սխալմամբ կողմ է քվեարկել։ Արա Բաբլոյանը փորձում էր անցնել հաջորդ նախագծին, սակայն կրքերը այդպես էլ չէին հանդարտվում։ Ելքը իբրև բողոք սկսեց ձեռքով հարվածել սեղանին։ Այս պահին մենք դուրս ենք գալիս, որպեսզի այս կոմեդիա քվեարկությանը չմասնակցեն։ Նապոլեոն Ազիզյանը չի հայտարել, որ ինքը սխալա քվեարկել։ Վերջ, 63 կողմ, պարոն Բաբլոյան, շնորհակալ եմ աշխատելը։ Ելքն ու Ծառուկյան Դաշինքը ի նշան բողոքի լքեցին նիստերի դալիճը, որից հետո ամբիոնին մոտեցավ արտադատության նախարար Դավիթ Հարությունյանը, զարմանքը դեմքին։ Օրենքի նախագիծը, որ խորհրդարանը համարել էր սահմանադրական եւ պետք է քվեարկվեր ձայների 3/5-րդով, ամենևին էլ սահմանադրական չէր, այսինքն 30 կողմ ձայնով օրինագիծը ընդունված էր։ Ես խորապես համոզված եմ, որ այն օրենքի նախագիծը սահմանադրական չի, սահմանադրական օրենսգիրքը հենց սա է, որ ձեզ հիմա ներկայացնելու եմ։ Դավիթ Հարությունյանը ամբիոնին էր մոտեցել ներկայացնելու դատական օրենսգրքի նախագիծը։ Սա արդեն իսկապես սահմանադրական օրինագիծ է, որը նախատեսում է սահմանել դատավորի վարկագծի կանոնները, ապահովում է արտաքին եւ ներքին անկախությունը։ Բարձրագույն դատական խորհուրդն է, որը ձևավորում է մասամբ դատավորների կողմից, իսկ մասամբ ազգային ժողովի կողմից, սա է լինելու այն հիմնական մարմինը, որը ստանձնում է իր վրա բոլոր կարևորագույն ֆունկցիաները ապահովելու դատական իշխանության անկախությունը։ Գևոր Կոստանյանը հայտարարեց, որ օրինագծում պետք է ընդգրկվի դատավորներին պատասխանատվության ենթարկելու կարգը, որով կլուծվի համակարգում կոռուպցիայի հարցը։ Վերջերս Եվրոպարլամենտը որոշում կայացրեց եւ ստեղծեց Եվրամիության դատախազություն, որի մանդատի մեջ դեռևս մտնում է բացառապես ֆինանսական միջոցների, Եվրամիության ֆինանսական միջոցների բաշխման, դրանց նկատմամբ հսկողությունը, դրանց վերաբերյալ քննությունն ու եւ մեղադրանքի պաշտպանությունը, այնուամենայնիվ դա անպայմանորեն այդ մանդատը ընդլայնվելու է ընդհանրապես կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետությունը Եվրամիության շրջանակներում եւ նաեւ արդարադատության ոլորտում ապահովելու համար։ Գևոր Կոստանյանը կոչ արեց մինչեւ նախագծի երկրորդ ընթերցում դատավորների պատասխանատվության մեխանիզմներ դնել։ Սահմանադրական օրինագիծը ոչ սահմանադրական օրինագծի շուրջ ծավալված կրքերից հետո քննարկվեց կիսադատարկ դահլիճում գրեթե առանց հարցերի։ Զորափարյան, ժամը լրատվական։